Ով է լինել այսօր երկրի նախագահը, նույն որոշումն էր կայացնելու, համոզված է ՀՀ-ի դախմբակցության ղեկավար Արմեն Ռուստամյանը, նկատի ունենալով ԵՏՄ-ին անդամակցելու Սերժ Սարգսյանի որոշումը։ Այս անդամակցությունը դաշնակցությունը համարում է անխուսափելի իրողություն, պայմանավորված տարածաշրջանային և համաշխարհային զարգացումներով։ ՀՀ-ն դրան դիտակցելով և հաշվի առնելով է կողմ քվեարկել ԵՏՄ պայմանագրին։ Ողջախոհ ցանկացած լուրջ քաղաքական ուժ չի կարող ինչ թե ինքը ընդդիմություն է մտածի ինչքան վատ ենքան լավ, թող սխալվեն, որ ես հետո այդ սխալները օգտագործեմ։ Այդ սխալները մեր ողջ ժողովրդի հաշվին է լինելու։ Կուսակցության հայտնի կարգախոսը «Մահ կամ ազատություն» ՀՀ-ն արդիականի համար էլ միշտ, բայց ոչ այսօր։ ԵՏՄ անդամակցությանը դեմ արտահայտողներին Արմեն Ռուստամյանն ասում է, թե կան փուլեր, որոնք զոհվել չեն պարտադրում։ Հիմա նման մի փուլ ունենք։ Կարելի է խելամիտ հմուտ քաղաքականություն վարել, այս փորձությունը հաղթահարել և ժամանակ շահել, որպեսզի հետագայում ուժերդ ավելի ամրապնդես և առաջ գնաս։ Ժողովուրդը ԵՏՄ անդամակցությանը դեմ չէ ու դրանում անկախություն է կորցնելու վտանգ չի տեսնում, ասում է ՀԱԿ խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը։ Նման վտանգ ՀԱԿ ներկայացուցիչն էլ չի տեսնում, բացատրեց, թե ինչ կաներ ինքը, եթե մտածեր անկախությունը վտանգված է։ Ես եթե հավատայի, որ անկախության կորուստ կա, ես գալու էի, ջարդեի, ազգային ժողով մտնեի, ավիրեի։ Փոխարենը ՀԱԿ-ին մեկ այլ վտանգ է սպառնում՝ եզրակացությունը, թե համաձայնագրին կողմ քվեարկելով բոլոր խմբակցությունները, նաև ՀԱԿ-ը, կողմ են արտահայտվել Սերժ Սարգսյանի քաղաքականությանը։ Այս մասին հայտարարել էին ՀՀԿ-ականներ Շարմազանովն ու Աշոտյանը։ Ուրախ շատ ողորմելի վիճակում են հայտնվել, եթե արդեն պատրաստ են նման եզրակացությունների գալ այսպիսի փաստերից։ Նախորդին էլ Զուրաբյանն ասաց, սեղմել է այս երկու հանրապետականների մեկնած ձեռքը ու հիմա կասկածում եմ։ Կարող է դա էլ ներկայացնեն որպես աջակցություն Սերժ Սարգսյանի վարած քաղաքականությանը։ ԵՏՄ համաձայնագրին կողմ քվեարկելու համար ՀՀԿ-ն ոչիշխանական ուժերին շնորհակալություն հայտնել չի պատրաստվում։ Դա դեռ պարզ չէ, ում պետք է շնորհակալություն հայտնի։ Օրերս ՀՀԿ-ական Մհեր Սեթրակյանն անկեղծացել էր, ասելով, թե Հայաստանը միշտ էլ ինչ-որ մեկի լծի տակ է եղել, ու այսօր էլ ավելի լավ է Ռուսաստանի լծի տակ մնալը։ Վահրամ Բաղդասարյանը հավաստիացրեց, թե Սեդրակյանը ճիշտ հակառակն է ուզել ասել, կամ էլ լեզվի սայթաքում է ունեցել։ ԵՏՄ-ն մեր անկախությանը չի սպառնում։ Այս քայլով մենք նպատակ ունենք ավելի ամրապնդելու մեր անկախությունը և պետականությունը։ Եվ նորից եմ կրկնում, չի կարող լինել որևէ պայմանագիր, չի կարող լինել որևէ համաձայնագիր, որը կարող է վտանգ սպառնալ մեր անկախությանը։ Թե միությունում ճիշտ աշխատենք, անկախության կորուստ չենք ունենա, համոզված է ԲՀԿ-ական Ստեփան Մարգարյանը։ Կամ էլ կկորցնենք այնքան, ինչքան ԵՏՄ մյուս անդամները։ ԲՀԿ-ականն իրենց քվեարկությունը համարում է պրագմատիկ։ Ցանկացած պրոցեսի մեջ, եթե ինտեգրվում ես, այնտեղ ինչ որ բաներ քո իրավասություններից զիջում ես, բայց զիջում են բոլորը։ Եթե դու ավելի շատ ես զիջում, դա նշանակում է վատ ես բանակցել։ Ժառանգությունը խորհրդարանում նաև երյակում միակ ուժն է, որը դեմ է ԵՏՄ-ին, բայց դա իրենց համագործակցությունը չի խանգարում։ Ժառանգությունը շարունակում է գործել երյակի ձևաչափով։ Երյակը, սակայն, տևական ժամանակ նիստ չի արել ու պարզել չէ, թե երբ կանի, Ռուբեն Հակոբյանն ասաց, պատճառը լարված քարորյան էր, և ոչ միայն։ Պետք է նկատի ունենալ նաև ամիսը, ջերմաստիճանը, ժողովրդի տրամադրությունը։ Մարիամ Բարսեղյան, Աշոտ Գաբրելյան, Երկիրն Այսօր։